Քննչական կոմիտեի հարգելի գործընկերներ, կոլեգիայի հարգելի անդամներ, այսօր օրակարգում հիմնական հարցը Քննչական կոմիտեի 2025 թվականի գործունեության արդյունքների ամփոփումն է։ Մենք զեկույցներով կլսենք, հանդես կգան Քննչական կոմիտեի նախագահի տեղակալները, ինչպես նաև առանձին կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարները, ըստ օրակարգի առաջինը զեկույցով հանդես կգա պարոն Ավետիսյանը, խնդրեմ։ Պարոն նախագահ, 2024 թվականի արդյունքների տարեկան ամփոփման ժամանակ այս ամբիոնից ես ձեզ հավաստիացրել եմ, որ մեր ստորաբաժանումն իր առջև խնդիր է դրել էականորեն բարելավել նախորդ տարվա ցուցանիշները, ինչին միտված են լինելու մեր ջանքերը։ Զեկուցում եմ ձեզ, որ 2025 թվականի ընթացքում վարչության անձնակազմի ամենօրյա տքնաջան աշխատանքի փոխօգնության վրա հիմնված կամային ու բարոյական որակների դրսևորման արդյունքում ցուցանիշներն ակնառու ձևով բարելավել են, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում ՀԿԳ քննության գլխավոր վարչության ողջ անձնակազմին, ինչպես նաև աջակցող բաժնի աշխատակիցներին։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, պարոն նախագահ, ողջ տարվա ընթացքում մեր կողքին լինելու եւ ամեն հարցում անվերապահորեն աջակցելու համար։ 2025 թվականի ընթացքում քննվել է 1813 ակտիվ քրեական վարույթ, որոնցից 448-ը նախաձեռնել են քննիչները։ 2024 թվականի նախաձեռնողների թիվը ավելի պակաս եղել 365 է կազմել։ Ավարտվել է 510 քրեական վարույթ կամ 28.1%-ի նախաքննությունը, մինչդեռ 2024-ին այդ թիվը կազմել է 17.2%։ Ավարտված 510 քրեական վարույթներից 169-ը 379 անձի նկատմամբ կամ ավարտված վարույթների 33.1%-ը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատախազին։ 2024 թվականին 123 վարույթ է ավարտվել։ Նախորդ տարվա համեմատ ավարտվել է 178-ով կամ 53.6%-ով ավել քրեական վարույթ, մեղադրական եզրակացությամբ դատարան է ուղարկվել 46-ով ավելի քրեական վարույթ կամ 37.3%, իսկ դատարան ուղարկված անձանց քանակն ավելացել է 78-ով։ ԶՔԳՎ ստորաբաժանումներում ընդհանուր քննվել է 22052 քրեական վարույթ կամ կոմիտեի քննիչների քննած բոլոր քրեական վարույթների 10%-ը։ 24 թվականի համեմատ վարույթում քննված քրեական վարույթների քանակն աճել է 2081-ով կամ 14%-ով։ 2025 թվականի ընթացքում միջազգային հարցումների ապահովման բաժնում քննարկվել է ընդհանուր 771 հարցում, որոնցից օտարերկրյա պետությունների իրավասու մարմիններից ստացել ենք 333-ը, մենք ինքներս ուղարկել ենք 448-ը։ Իդեպ նշեմ, որ 2024-ին եղել է այդ թիվը 662, որոնցից ստացված 218, ուղարկված 444։ Ինչպես նկատում ենք, տարվա ընթացքում առկա է ստացված հարցումների թվի էական ավելացում նախորդ տարվա համեմատությամբ։ 2025 թվականի ընթացքում ավարտված եւ անավարտ քրեական վարույթներով վերականգնվել է 35 միլիարդ 192 միլիոն 471 հազար 661 դրամ, նախորդ տարվա 27 միլիարդ 816 միլիոն 731 հազար 969 դրամի դիմաց։ Ընդհանուր աճը կազմել է 7 միլիարդ 375 միլիոն 739 հազար 692 դրամ կամ 26.51%։ Պարոն նախագահ, ուզում եմ շնորհակալություն հայտնել գլխավոր վարչության թափուր հաստիկները ձեր օգնությամբ դեռացնելու, ինչը անշուշտ նվազեցրել է ծանրաբեռնվածությունը վարչության եւ մեթոդական ավելի արդյունավետ օգնություն տարածքային քննչական վարչություններին։ 2025 թվականի ընթացքում վարչությունում նախաքննություն է իրականացվել 1146 քրեական վարույթներով, որոնցից 478-ը մշտապես պասիվ վարույթներ, 668-ը ակտիվ վարույթներ, նախորդ տարվա 943 վարույթի եւ պասիվ եւ 378 մշտապես պասիվ վարույթների դիմաց, ընդ որում 316-ը նախաձեռնել են վարչության քննիչների կողմից նախորդ տարվա 303-ի դիմաց։ Նշված 668 քրեական վարույթներից նախաքննությունն ավարտվել է 251-ով կամ 37.6%-ով, նախորդ տարի 172-ով կամ 34%-ով, որոնցից 274 անձի վերաբերյալ 118 քրեական վարույթ կամ ավարտված քրեական վարույթների 72%-ը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են հսկող դատախազին, նախորդ տարվա 137 քրեական վարույթի կամ 76%-ի դիմաց։ 3 անձի վերաբերյալ 2 քրեական վարույթ ավարտվել է եզրափակիչ ակտով, 68 քրեական վարույթ կամ ավարտված վարույթների 27%-ը կարճվել է, նախորդ տարի 34 կամ ավարտված վարույթների 17%-ը։
Զգալի աշխատանքներ են կատարվել նաև հաշվետու ժամանակաշրջանում եւ նախորդ տարիներին կատարված հանցագործությունների բացահայտման, մեղավոր անձանց քրեական պատասխանատվության ենթարկելու, հետախուզվող անձանց հայտնաբերման, հանցագործության հետևանքով պատճառած նյութական վնասի վերականգնման, ինչպես նաև մեղադրյալների պաշտպանական իրավունքների եւ օրինականության ապահովման ուղղությամբ։ 2025 թվականի ընթացքում ներքին անվտանգության վարչությունում իրականացված նախնական ուսումնասիրությունների արդյունքներով հաշվի առած նաև 24 թվականից փոխանցված ուսումնասիրությունները քրեադատական նորմերի, ինչպես նաև վարքագծի կանոնների խախտման համար ինքնավար պաշտոն զբաղեցնող 55 անձ ենթարկվել է կարգապահական պատասխանատվության։ 2024 թվականին պատասխանատվությանը ենթարկվել 144 անձ, այսինքն մոտ 2.6 անգամ թիվը նվազել է։ Ուժի տեսակներն են 16 զգուշացում, 27 նկատողություն, 10 խիստ նկատողություն, 2 դասային աստիճանի իջեցում 1 աստիճանով, պաշտոնի իջեցում 1 աստիճանով եւ պաշտոնից ազատում կարգապահական ուժեր չեն կիրառվել։ 2025 թվականի աշխատանքների ամփոփման արդյունքներով Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի նախագահի հրամաններով Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի տարվա լավագույն ստորաբաժանում է ճանաչվել կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, մարդկանց թրաֆիքինգի, անչափահասների սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված եւ թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչությունը։ Վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Հովհաննես Անուբաղի Համբարյանը պարգևատրվում է խիզախության համար մեդալով։ Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչության տարվա ստորաբաժանում է ճանաչվել 6-րդ կայազորային քննչական բաժինը։ Բաժնի պետ Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Արտակ Արթուրի Ոսկանյանը պարգևատրվում է խիզախության համար մեդալով։ Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության տարվա ստորաբաժանում է ճանաչվել Երևան քաղաքի Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քննչական բաժինը։ Բաժնի պետի պաշտոնակատար Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Ռոման Ջասմի Մախմուդյանը պարգևատրվում է խիզախության համար մեդալով։ Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի մարզային քննչական վարչությունների տարվա ստորաբաժանում է ճանաչվել Լոռու մարզային քննչական վարչությունը։ Վարչության պետ Արդարադատության առաջին դասի խորհրդական Էդվարդ Մերուժանի Կարապետյանը պարգևատրվում է խիզախության համար մեդալով։ «2025 թվականի տարվա քննիչ է ճանաչվել Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի Կոտայքի մարզային քննչական վարչության ավագ քննիչ, երկրորդ դասի խորհրդական Սմբատ Արտավազդի Սմբատյանը։
2025 թվականի ամփոփման արդյունքներով բարձր ցուցանիշներ արձանագրելու համար մի խումբ քննիչներ պարգևատրվում են հուշանվերով, ժամացույցով։ Հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, մարդու դեմ ուղղված հանցագործությունների քննության վարչության պետի տեղակալ, հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ, Արդարադատության երկրորդ դասի խորհրդական Ներսես Տիգրանի Խանոյանը։ Տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչության 4-րդ վարչության քննիչ, երկրորդ դասի խորհրդական Վահե Վարդանի Մանուկյանը։ Զինվորական քննչական գլխավոր վարչության 9-րդ կայազորային քննչական բաժնի պետի տեղակալ, Արդարադատության 3-րդ դասի խորհրդական Երվանդ Մանվելի Ղոնյանը։ Արարատի մարզային քննչական վարչության քննիչ, առաջին դասի խորհրդական Հարութ Արարատի Ղազարյանը։ Գեղարքունիքի մարզային քննչական վարչության ավագ քննիչ, երկրորդ դասի խորհրդական Լուսինե Ալիկի Մանուկյանը։ Վայոց ձորի մարզային քննչական վարչության քննիչ, առաջին դասի խորհրդական Շահեն Արթուրի Առաքելյանը։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահի կողմից 2025 թվականին հաստատված իրավակարգի և օրինականության ամրապնդման համար մեդալով են պարգևատրվում։ Քննչական կոմիտեի նախագահի տեղակալ, հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության պետ, Արդարադատության առաջին դասի խորհրդական Վազգեն Գեղամի Ավետիսյանը։ Քննչական կոմիտեի նախագահի տեղակալ, զինվորական քննչական գլխավոր վարչության պետ, Արդարադատության 3-րդ դասի պետական խորհրդական Արման Վրույրի Ասլանյանը։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահի տեղակալ, Արդարադատության 3-րդ դասի պետական խորհրդական Արսեն Վոլոդիայի Այվազյանը։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահի տեղակալ, Արդարադատության առաջին դասի խորհրդական Արմեն Մացակի Գևորգյանը։ Խիզախության համար մեդալով է պարգևատրվում Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության պետ, Արդարադատության առաջին դասի խորհրդական Ռաֆայել Հարությունի Վարդանյանը։ Երթման տեքստն ընթերցելու համար ամբիոնի մոտ է հրավիրվում Մելսիկ Մխիթարի Վարդանյանը։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում պաշտոն ստանձնելով երդվում եմ հավատարմորեն ծառայել Հայաստանի Հանրապետության ժողովրդին, խստագույնս պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները, հանցավոր ոտնձգություններից պաշտպանել սահմանադրական կարգը, մարդու եւ քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, հասարակական կարգն ու անվտանգությունը, անվերապահորեն եւ բարեխղճորեն կատարել իմ պարտականությունները։
Քննչական կոմիտեի կոլեգիայի հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, այսօր քննչական կոմիտեի ընդլայնված կոլեգիայի նիստում մենք քննարկեցինք 2025 թվականի ընթացքում մեր ձեռքբերումները, բացթողումները եւ նախանշեցինք առաջարկությունների տեսքով այն տեսլականը եւ թե ինչպես ենք մենք տեսնում քրեական վարույթների արդյունավետության բարձրացումը։ Իհարկե, քննչական կոմիտեի նախագահի տեղակալները եւ առանձին կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարներ հնարավորություն ստացան եւ ներկայացրեցին առանձին վիճակագրական տվյալներ եւ այդ առումով ես հատուկենտ վիճակագրական տվյալներ կներկայացնեմ, բայց մենք բոլորս էլ հասկանում ենք, որ դրանք պարզապես թվեր չեն։ Այդ թվերի տակ հսկայական ամենօրյա տքնաջան աշխատանքի արդյունք է։ Եվ եթե ուշադրություն դարձրեցիք, յուրաքանչյուր ստորաբաժանման ղեկավար իր ելույթում կարմիր թելով եւ կարմիր գծով անցնում էր արտադրողականության բարձրացումը, դատավարական ավարտների տեսքով քրեական վարույթների քանակական աճը, պետությանը, համայնքին, իրավաբանական եւ ֆիզիկական անձանց պատճառված վնասի վերականգնման վերաբերյալ զգալի դրական արդյունքներ։ Մի ստորաբաժանում այդ ցուցանիշը առավել ակնառու էր, մեկ այլ ստորաբաժանում այդ ցուցանիշը այդքան ակնառու չէ, բայց ընդհանուր պատկերի մեջ մենք ունենք դրական արդյունքներ։ Եվ հենց դրա շնորհիվ հնարավոր եղավ ըստ էության կայունացնել իրավիճակը։ Դուք բոլորդ էլ հասկանում եք, թե ես ինչ ի նկատի ունեմ կայունացնել ասելով։ Եթե հիշում եք 2024 թվականի տարեվերջին իմ կողմից հրավիրված կոլեգիայի նիստի ժամանակ հստակ ես հանձնարարականներ տվեցի եւ մի քանի շեշտադրումներ կատարեցի կոմիտեի համար, որպես առաջնահերթություն սահմանվեց կոռուպցիոն բնույթի քրեական վարույթները, ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների վերաբերյալ քրեական վարույթները եւ հենց այդ առումով մենք գնահատման կարգի մեջ կատարեցինք որոշակի փոփոխություններ եւ այդ քրեական վարույթների համար մենք սահմանեցինք առավել բարձր միավորներ։ Այդ առաջնահերթության եւ մեր տեսլականի արդյունքում հիմա արդեն կարող ենք վստահաբար արձանագրել, որ այդ առաջնահերթություններն իրականություն դարձան։ Ես ուղղակի մի քանի վիճակագրական տվյալներ ստիպված եմ նշեմ, որովհետև յուրաքանչյուրը ամփոփեց իր ոլորտը, բայց ընդհանուր առմամբ այս առումով ցուցանիշ չհնչեցվեց։ Այս ցուցանիշները, որը որ ես հնչեցնում եմ, դա քննչական կոմիտեի ստեղծման օրվանից ի վեր ամենաբարձր ցուցանիշներն են։ Մասնավորապես 2825 քրեական վարույթով կամ 23.8%-ով աճել է դատարան ուղարկված վարույթների թիվը, կազմելով 14650 քրեական վարույթ նախորդ տարվա 11825 վարույթի դիմաց։ Նույն տրամաբանությամբ աճել է նաև կարճված քրեական վարույթների թիվը, կազմելով 27050 քրեական վարույթ նախորդ տարվա շուրջ 26000 քրեական վարույթի դիմաց, աճը կազմել է այս դեպքում 973 վարույթ։ Հաջորդ ցուցանիշը, որը որ առանձնահատուկ ցանկանում եմ շեշտել, քանի որ ստեղ նաև ներկա են մեր նորանշանակ քննիչները, որպեսզի նրանք եւս հնարավորություն ստանան պատկերացում կազմել մեր կոմիտեի աշխատանքի առաջնահերթությունների վերաբերյալ։ Սրանք այն առաջնահերթություններն են, որ անկախ հետագայում մեր քրեական քաղաքականության ուղղվածությունից սրանք երբևիցե փոփոխության չեն ենթարկվել։ 2025 թվականի ընթացքում ավարտված եւ անավարտ քրեական վարույթներով պատճառված գույքային վնասի վերականգնման վերաբերյալ արձանագրվել է զգալի արդյունքներ, որը կազմում է 47 միլիարդ 159 միլիոն 552 հազար դրամ, որը դարձյալ առավելագույնն է քննչական կոմիտեի ստեղծման օրվանից ի վեր, իսկ 8 միլիարդ 41 միլիոնով գերազանցում է 2024 թվականի ցուցանիշը։ Սա կարճ վիճակագրական տվյալներ մեր կողմից սահմանված առաջնահերթությունների վերաբերյալ։ Այս տվյալները եզակի բնույթ չեն կրում, մենք կարող ենք նաև վիճակագրական տվյալներ ներկայացնել դրական առումով իհարկե։ Սա ուզում եմ բոլորը հասկանաք եւ գիտակցեք, այս ցուցանիշները չի վկայում, որ մեր աշխատանքը կատարյալ է, ամենևին։ Ուղղակի արձանագրում ենք դրական ցուցանիշը, բայց սա դեռ
կատարյալ ցուցանիշներ չեն։ Մենք բազմաթիվ թերություններ եւ բացթողումներ ունենք եւ մենք պետք է շարունակաբար կատարելագործվենք, ինքներս մեր վրա աշխատենք։ Մենք ունենք դրական ցուցանիշներ նաեւ մեր մոտ ու գիտենք, որ ուժեղացվել է ըստ էության քրեադատավարական հսկողությունը, այսինքն չի եղել համոզված եմ, եթե հանենք վիճակագրություն, տեսնենք թե օրինակ անմիջական վերադաստերի կողմից քանի հանձնարարություններ են տրվել, դարձյալ արձանագրելու ենք, որ նման ցուցանիշներ չի եղել։ Դա ոչ թե ցուցանիշ, այլ քննության արդյունավետությանը միտված գործիքակազմ է ուղղակի։ Եվ կատարելագործվել են ըստ էության մեր վերահսկողական մեխանիզմները։ Դուք լսեցիք, որ կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարները, քննչական կոմիտեի նախագահի տեղակալները նաև որոշակի հանրային հնչեղություն ստացած քրեական վարույթների մասին շեշտադրումներ կատարեցին։ Ես վստահեցնում եմ, մենք բոլորս գիտենք, որովհետև մենք դա տեսել ենք, այստեղ ներկա գտնվողները այդ process-ին անմիջական մասնակից են եղել, մենք կարող ենք ժամերով նման հանրային հնչեղություն ունեցող քրեական վարույթների մասին հիշատակենք։ Իհարկե, չկա կարևոր եւ անկարևոր քրեական վարույթներ, սա ամենևին դրա մասին չի վկայում, բայց էական է ձեռքբերումը, երբ որ մենք ավարտում ենք հանրային հնչեղություն ստացած քրեական վարույթներ, որոնցով հանրությունը մեզանից ակնկալիք ունի եւ հանրությունը տարիներ շարունակ սպասել է այդ քրեական վարույթների դատավարական վախճանին, որին մենք հասանք 2025 թվականին։ Իհարկե, այդ process-ը նաեւ կրում է շարունակական բնույթ եւ քննչական կոմիտեում արկա են նաեւ այլ վարույթներ, որոնք ոչ պակաս կարևոր հնչեղություն ունեն եւ հավաստիացնում եմ, մենք ունենք այդ բավարար ներուժը, որպեսզի այդ վարույթները նույնպես հասցնենք իրենց տրամաբանական ավարտին։ Քրեական վարույթները, որոնք որ մեղադրական եզրակացությամբ եւ որոնց մասին հիշատակեցին ստորաբաժանումների ղեկավարները, առանձնանում են նաեւ իրենց որակական կազմով, որակական հատկանիշներով։ Պետությանը պատճառված վնասի հետ կապված այդ ահռելի չափերով եւ յուրաքանչյուր անգամ երբ որ շեշտադրվում է այդ քրեական վարույթների մասին, մենք պետք է անընդհատ ասենք, խոսենք այդ մասին եւ իհարկե նաեւ հանրությանը տեղեկացնենք մեր կատարած աշխատանքի մասին։ Չնայած մեր ահռելի ծանրաբեռնվածությանը, այստեղ տասնյակ հազարավոր քրեական վարույթների մասին է խոսքը, բայց նաև մենք մեր աշխատանքների կազմակերպման ընթացքում նաև ժամանակ ենք հատկացրել եւ պարտավոր էինք ժամանակ հատկացնեինք նախկին տարիներում կատարված չբացահայտված հանցագործությունների բացահայտման ուղղությամբ կատարված աշխատանքներին եւ այդ առումով կարող ենք նաև գոհունակությամբ արձանագրել, որ ունենք արդյունքներ։ Այստեղ շեշտվում էր 2010 թվականի քրեական վարույթի մասին մենք ունենք 98 թվականի քրեական վարույթ եւ այլն եւ այդպիսի վարույթներ դարձյալ արկա են եւ այդ ուղղությամբ աշխատանքները նույնպես պետք է կրեն շարունակական բնույթ, որովհետեւ մենք որպես երկրում ամենամեծ նախաքննական մարմին անկախ մեր ծանրաբեռնվածությունից սա մեր պարտքն է, որպեսզի հենց քննչական գործողությունների կատարման ճանապարհով հասնենք այդ քրեական վարույթների բացահայտմանը։ Սա նաև հետագայում ունենալու է խիստ կանխարգելիչ նշանակություն։ Հետագայում այս տարի դուք ականատես եղաք, որ զգալի կադրային նշանակումներ կատարվեցին, ազատումներ, փոխատեղումներ, առաջխաղացումներ եւ այդպես շարունակ։ Ես այս առումով նաև որոշակի տրամադրվածության եւ տրամադրությունների մասին եմ իրազեկ։ Ես գիտեմ, որ առնվազն քննիչի մոտ արկա է այն կարծրատիպը, որ ինքը առաջխաղացում ապահովելու եւ իր կարիերայի մասնագիտական գործունեության ընթացքում շարունակական աճ ապահովելու համար ընդամենը պետք է մի քանի հատկանիշներ ունենա։ Մասնագիտական բարեխղճություն, պատրաստվածություն, բարևարք լինել, կարգապահ լինել, աշխատասիրություն։ Որևիցե այլ գործում դուք գիտեք, որ անհնար է պատկերացնել, որ այլ սուբյեկտիվ գործոններ կարող են լինել, որոնք կարող են նպաստել այդ աճին։ Պետք է առավել ջանասիրությամբ աշխատենք այս տարում արդեն, որովհետև այս ցուցանիշները գերազանցելը շատ ավելի դժվար է լինելու։ Եվ յուրաքանչյուր օր բոլորս տեղյակ ենք, որպես
իրավակիրառ յուրաքանչյուր օրվա թերացում կամ չկատարված աշխատանք, անգործություն հանգեցնելու է անդառնալի հետևանքների, սկսած հանգեցնելով նույնիսկ հանցանք կատարած անձի բացահայտման խոչընդոտների։ Այսինքն մենք իրավունք չունենք նույնիսկ մեկ օր հապավենք։ Եվ վերջում ամփոփելով խոսքս եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ինքնավար պաշտոն զբաղեցնող ծառայողներին, աջակցող ստորաբաժանումների աշխատակիցներին, ձեր կատարած ամենօրյա աշխատանքի եւ նվիրվածության համար։ Համոզված եմ, որ քննչական կոմիտեն որպես մեր երկրի ամենամեծ նախաքննական մարմին ունի անհրաժեշտ գործիքակազմ եւ բավարար ներուժ դիմագրավելու բոլոր տեսակի մարտահրավերներին, անկախ դրանց ծագումնաբանությունից, անկախ նույնիսկ քննադատությունից եւ այլ գործոններից։ Մենք բոլորս ամուր կանգնած ենք մեր դիրքերում եւ ես ուրախ եմ նաեւ արձանագրեմ, որ մենք նաեւ ունենք բավականաչափ արդեն ներհոսք քննչական կոմիտե, դուք առաջիկայում ականատես կլինեք նշանակումներ եւ կադրային հարցը վստահ եմ առավելագույնն եմ ասում մի հատ մարտի վերջ կամ ապրիլի սկիզբ եւ մինչեւ կիսամյակ այդ հարցը լուծվելու է։ Չեք ունենալու կադրային խնդիր։ Լուծվելու է բոլոր առումներով։ Հետևաբար անհոգ եղեք, սա նպաստելու է նաեւ իմացեք, որ քննչական կոմիտեի այդ դիմելությունը զգալիորեն բարձրացել է եւ նաեւ շատ որակով կադրեր են գալիս արդեն եւ ես ուրախ եմ դա արձանագրելով եւ շնորհավորում եմ նաեւ մեր նորանշանակ քննիչներին պաշտոնը ստանձնելու եւ երդման կապակցությամբ վստահ եմ, որ ձեր մասնագիտական գործունեության ողջ ընթացքում հավատարիմ եք մնալու ձեր երդմանը եւ առաջնորդվելու եք բացառապես հանրությանը ծառայելու եւ հանրային բարիք ստեղծելու սկզբունքով եւ շնորհավորում եմ ձեզ, մաղթում եմ անփորձանք ծառայություն։ Բոլորիդ մաղթում եմ եւս մեկ անգամ արդյունավետ աշխատանքային տարի եւ այս առումով կոլեգիայի նիստը համարում եմ փակված։ Հաջողություն ձեզ։